Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք. Ողջույն իմ ամենասիրելի հեռուստադիտող. Ամենաերաժշտական, ամենասպասված, ամենարեյտինգային ազգային երգիչ նախագիծն է Հեյարքը Շանթի եթերում. Մեր նախագիծը արդեն մոտենում էր եզրափակիչ փուլին և հաղթանակի համար պայքարում են 5 հիանալի երգիչ. Այսօր դրանցից մեկը ցավոք կլքի մեզ, իսկ թե ով, զինվեք համբերությամբ շուտով կիմանաք. Իսկ ես հիշեցնեմ, որ մեր նախագծի լավագույն պահերը, ամենաեմոցիոնալ, ամենահուզիչ դրվակները դուք կարող եք դիտել, ինչպես Գրիշան է ասում, միայն մեր օրագրերի ժամանակ։ Պաստորեն, ասածներս անգիր ես արել, հա՞։ Իհարկե, որովհետև ես հնազանդ աղջիկ եմ։ Դրավար տանն ես մնացել, էլ։ Շարունակենք։ Մեր այսօրվա համերգային ծրագիրը բաղկացած է լինելու երկու մասից. Ոչ մրցույթային և մրցույթային։ Մրցույթային մասում մեզ կմիանան մեծ փոքրիկներ նախագծի, փոքրիկ, բայց ոչ պակաս տաղանդավոր երաժիշներ։ Այնպես որ, ինչպես Ավետն է ասում, հարմար դիրքավորվեք, սեղաններին դրեք ամենաազգային քաղցրավենիքները և վայելեք մեզ հետ այդ երկու ժամը։ Ինչու միայն մեզ հետ, մենք ի դեպ ժյուրի ունենք, աշխարհը չունի։ Դիմավորենք ժյուրի անդամներին, հենց ինքը։ Ինչպես միշտ, սիրված երգիչ, Սևակ Ամրոյան։ Ինչպես միշտ, սիրված երգչուհի Արփի։ Երեք, այսօր և վաղը, հավերժի պոետ, հավերժ երգահան, Ավետ Բարսեղյան։ Գրիշ, այսօր ակրոստիկոս չկա։ Ոչ չկա, ես կասեի հարց չկա, ուշադրություն, ամեն երգըդ ինչպես կանթեղ լուսավոր, վեհ ու խորունգ ինչպես ծովը դարավոր, երգ արվեստի ընկուզենի մենավոր, տվել ես դու բազում պտուղ բյուրավոր։ Ավետ Բարսեղյան։ Բրավո։ Գուսան Գրիշ կամ աշուխ աղախներ Շանթի եթերում։ Աշուխ աղախ։ Իսկ ես շարունակ եմ մեր նախագծի երաժշտական պրոդյուսեր Գիսանե Պալյան։ Հանդրեմ զբաղեցեք ձեր տեղերը։ Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում։ Եվ մենք սկսում ենք մեր ոչ մրցույթային ծրագիրը, որի ընթացքում ժյուրին որևից է մեկնաբանություն չի տալու։ Ահ, այս իմ ամենասիրած պահն է, գիտես։ Որ պահա, այն որ ես քո կողքին եմ։ Դա էլ, բայց այս պահին ուրիշ բան է ուզում ասել։ Այն որ զգում է ժյուրին ուզում է ասի, ուզում է մեկնաբանի, բայց չի կարող, իրավունք չունի։ Գրիշ, դու ինչ ես ուզում մեր ժյուրից։ Քիչ հետո կասեմ։ Մինչ Գրիշան հավաքում է իր ջղային մտքերը, ես հիշեցնեմ, որ Վիվասել MTS-ի բաժանորդները կարող են հետևել մեր հաղորդման զարգացումներին, համերգին, քվեարկությանը օրագրերին MTS TV հավելվածով։ Ամբողջ Հայաստանում դուք կարող եք ակտիվացնել նաև հիշեցում ֆունկցիան, որպեսզի բաց չթողնեք եւ ոչ մի հաղորդում MTS TV հավելված։ Իսկ ես միացնեմ իմ հիշեցում ֆունկցիան ու ասեմ հետեւյալը։ Նախորդ համերգի ժամանակ, մասնակցի ելույթից հետո, ժյուրին գիտես ինչ ասեց։ Ինչ։ Գրիշան գալիս է ու փչացնում է այս հեքիաթը։ Գրիշ, իրականում մեր ժյուրին դրանով ուզում էր էլ ավելի գովել մեր մասնակիցների հեքիաթային կատարումները։ Այո։ Տենց է թվում։ Իհարկե, ես համոզված եմ։ Լսի, կարող է տարիքով դառնում եմ անտանելի ու բծախնդիր։ Չէ։ Դե ես էլ եմ տենց, ճիշտն ասած։ Դե դրա համար տանն ես մնացել։ Էդ արդեն ասացիր, հետո ասողին լսողապի։ Շարունակենք։ Շարունակենք։
Շանթի եթերում կար մի հրաշալի նախագիծ, որը կոչվում էր պրեմիերա։ Հենց այդ պրեմիերա նախագծի շրջանակներում ծնվեց մի գեղեցիկ երգ, որը կոչվում է Հայրենիք։ Հեղինակ Սամվել Ծովակ։ Դիմավորեք Անի, Էդգար և Անժելա։ Գնացի։ Edgar, Ani, Angela. Հայրենիք. Բարձր ծափարությունների ներքո ճանապարհում ենք այս շշմելու գեղեցիկ երգիակին, շնորհակալություն. Ազգային երգիչ նախագիծն է, ինչպես մի Շանթի եթերում։ Կուզես, քեզ համար հորինեմ արևի փոխարեն մեծը ավելի։ Եթե դու կուզես, աստղերից հենց հիմա կշարեմ քո դիմաց անունը քո էլի։ Կուզես։ Կուզեմ։ Ով չի ուզում, ես բաներ ես ասում, թե Եուզի,
խոսքերը Ավետ Բարսեղյանի։ Բնականաբար։ Երաժշտությունը Կարեն և Սևակ։ Կուզես, դիմավորեք։ Աննա Գրիգորյան և Հարություն Մկրտչյան։ Հուզվում եմ, ինձ էլ ուզեք։
Ազգային երգիչ նախագիծ նշան դիտելում, իսկ մեր կողքին են Հարություն Մկրտչյանը և Աննա Գրիգորյանը. Ծափարությունները չեն դադարում, ճանապարհում ենք մեր զույգին, շնորհակալություն. Ազգային երգիչ նախագիծ նշան դիտելում, այս պահին ծափարում ենք Հովհաննեսին, ում շնորհիվ բեմադրվեց այս համարը. Բրավո, Հովհաննես. Շանթի եթերում ազգային երգիչ նախագիծն է և մենք շարունակում ենք Տոմա. Ինչպես կասեր ժյուրին, մեր համերգի հեքիաթային մասն ավարտվեց և մենք արդեն պետք է վերադառնանք իրականություն. Մինչ մրցութային մասին անցնելը, ամփոփենք վերջնական արդյունքները. Իսկ դա նշանակում է, որ ես լքում եմ Գրիշային, իսկ հինգ մասնակիցներից մեկը լքում է նախագիծը. Ցավոք, և ինչպես կասեր Չելենտանոն, ուշադրություն, ես խնամքով հեռանում եմ. Ճանապարհում ենք Տոմային, համերգի վերջում կրկին կհանդիպենք. Ազգային երգիչ նախագիծն է Շանթի եթերում, գաղտնիք չէ, որ աշխարի բոլոր մրցույթների ժամանակ հաղթում է միմիայն մեկը, իսկ մնացածը մեկ առ մեկ հեռանում են հաղթանակի ճանապարից. Ով է հեռանալու այսօր? Նախ բեմ հրավիրենք լավագույն հնգյակին։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shant Digital TV հավելվածի կետչապով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով, Vivacell MTS-ի Viva X և Y սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ, առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։Հաղորդման այս թողարկումը դիտեք Shant Digital TV հավելվածի կետչապով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով, Vivacell MTS-ի Viva X և Y սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ, առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։